կարևոր է, որ լինի ճիշտ կազմված ձեր ափսեն, ճիշտ գրագետ նախաճաշ լինի, որից դուք կհագենաք, էներգիայով կլցվեք, կկարողանաք երկար ժամանակ գործունեություն ծավալել այդ նախաճաշի շնորհիվ, հա։ Փոքրիկ երեխաները չեն նախաճաշում, գնում են դպրոց եւ 1 ժամ հետո նրանք սկսում են քնել դասի ժամին, դասատուն սկսում է բողոքել, որ նա քնում է, բայց սրա պատճառը չնախաճաշելն է։ Սխալ կամ սխալ նախաճաշը, կամ չնախաճաշելը։ Հետևաբար, եթե մարդու օրգանիզմը արդեն իսկ սովորեցրած է առողջ, ճիշտ, գրագետ սննդակարգի, երբ օրգանիզմդ հագեցած է, երբ դու չունես դեֆիցիտներ, վիտամինների, միկրոէլեմենտների, զանազան բազմաթիվ բիոակտիվ նյութերի, որոնք էլ ավելի կարևոր են, քան վիտամինները եւ միկրոէլեմենտները, մարդու օրգանիզմը երբ հագեցած է, նա չունի այդպիսի պահանջ մեծ քանակով միանգամից սնունդ քաշելու, այսպես։